Հարցի բարոյական կողմն այնց հետաքրքրում, ոչ իրավական։ Այն տղան, որին վարչապետը հրապարակային նկատողություն արեց, թույլ կանգնելու և Հայաստանի Հանրապետության դրոշը անկյունում կեղտոտ գցելու համար, ամենևին էլ չհասկացավ, թե ինչ է արել ու ինչու ինքը պետք է աշխատանքից ազատվելու դիմում գրի։ Երբ Փաշինյանը հեռացավ, լրագրողներից մեկը հարցազրույց վերցրեց այդ տղայից, որ նիմիջայլոց ավակ լեյտենանտ է։ Նա էլ ասաց, որ իրականում այդ դրոշը պեկի գույքը չէ, այլ ոստիկանության գույքն է, որ իրենք, այսինքն պեկը, մեկ ամիս է, որ այդ շենքում են, մինչ այդ շենքը եղել է ոստիկանության։ Ավելի կոնկրետ, այդ սենյակում իրենք ժամանակը գիտի, երբեմն լինում են մեկ, երբեմն երկու, մեկ-մեկ էլ երեք հոգով։ Այս տղան ոչինչ չհասկացավ, քանի որ նրա կարծիքով Հայաստանի Հանրապետության պետական դրոշը կարող է լինել օրինակ ոստիկանության գույք։ Այ եթե լիներ պեկի գույք, ու եթե ինքը ոչ թե մեկ ամիս, այլ մեկ տարի այդ սենյակում աշխատեր, ոչ թե ժամանակ առ ժամանակ մտներ դուրս գար, այլ նստեր ու սուրճ խմեր, ինտերնետով էլ լավ կինո նայեր, ապա ուշադրություն կդարձներ, որ դրոշը անկյունում գցած է ու կեղտոտ է, կվերցներ, կմաքրեր ու գլխի վրա կպահեր։ Բայց քանի որ այդ դրոշը ոստիկանության գույքն է, եղբայր, եղբայրներ, եղբայրներ ու քույրեր, ունենք չունենք երեք գույն ունենք, այդ դրոշը այդ համազգեսների ուսադիրների վրայի աստղերի ու դրանց քանակի և մեծության չափ նույնիսկ ավելի կարևոր է։ Այդ դրոշը գույք չէ, այդ դրոշը ոստիկանությանը չէ, պեկինը չէ, պնեինը ու ագնեինը չէ, նույնիսկ կառավարությանը չէ, այդ դրոշը Հայաստանի Հանրապետության դրոշն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացու դրոշը։ Դա են առաջինը դնում հայրենիքի ազատագրված կտորների վրա, ու դա են առաջինը վերցնում, երբ նահանջն անխուսափելի է։ Այո, այդ դրոշը պետք է գլխի վրա պահել, թե չէ մարդ ես, ազգային ժողովի փոխնախագահներից մեկը, տեսնելով, որ ոմանք վերաբերվում են դրան այնպես, ինչպես հիմնին, կառաջարկի դրոշն էլ փոխել։ Հիմա Հայաստանի բոլոր մաքսակետերում, պոլիկլինիկաներում, դպրոցներում, ոստիկանության բաժանմունքներում, զորամասերում, դեսպանատներում և պետական այլ հաստատություններում պետք է ուշադիր նայեն, թե իրենք ինչպես են պահում Հայաստանի Հանրապետության դրոշը, կամ որտեղ են պահում, տեղը հիշում են։ Իսկ պեկի այդ տղան պետք է աշխատանքից ազատվելու դիմում գրի, եթե իհարկե վարչապետը չփոշմանի, կամ եթե նա ինչ-որ մեկի շատ մոտիկ ծանոթ բարեկամը չէ։ Հետո նա մի տեղ պետք է տեսնի այդ դրոշը և ես չգիտեմ, թե նա ինչ կմտածի, այն որ դրա պատճառով իրեն գործից հանեցին, թե այն որ այդ դրոշը մեր առաջն է, մեր թիկունքը, մեր գլխավերևը։ Ձիգ կանգնեք, կապ չունի ձեզ վարչապետն է մոտենում, թե վարչապետը ձեզ գործից հանել է, ձիգ կանգնեք, որովհետև մենք երկիր ունենք, որը դրոշ ունի, իսկ մնացած ամեն ինչը մեր ուզելու ցանկության մեծությունից է կախված։ Լույսը խավարի մեջ են գտնում։